Սիրելի հայրենակիցներ, հարգարժան հյուրեր, շնորհավորում եմ ձեզ անկախության տոնի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետությունն արդեն 21 տարեկան է։ Այս ընթացքում մենք անցանք տարաբնույթ ճգնաժամերի ու փորձությունների միջով։ Անցանք արժանապատվորեն։ Երբեք չկորցրեցինք մարդկային ու քաղաքական դիմագիծը։ Չկորցրեցինք մեր ուղենիշները և չդավաճանեցինք մեր նպատակներին, ընտրած ճանապարհին ու գաղափարներին։ Կորուստներով և սխալներով հանդերձ մենք անցած տարիներին արձանագրել ենք և այսօր էլ ունենք լուրջ ձեռքբերումներ։ Հայաստանում տեղի ունեցել անշրջելի գործընթացներ և պետական, և հասարակական հատվածներում, ինչպես նաև մարդկանց մտածողության ու հոգեբանության մեջ։ Անցած 21 տարիները ցույց տվեցին ոչ միայն հայոց պետականության կենսունակությունը, այլև բարդագույն իրավիճակներում խնդիրներ լուծելու նրա կարողությունը։ Մեր երկրի համեստ ռեսուրսների և շրջափակման պայմաններում մենք կարողացանք տնտեսություն զարգացնել։ Մենք կարողացանք զսպել Ադրբեջանի օրեցօր մեծացող ախորժակը, կարողացանք ձևավորել մեր երկրի ժողովրդավարական հաստատությունները, որոնք իհարկե դեռ ամրացման կարիք ունեն, և տնտեսության զարգացումը, և անվտանգության ապահովումը, և ժողովրդավարության խորացումը միանվագ գործողություններ չեն։ Դրանք մեր բոլորի ամենօրյա աշխատանքն են, որ պահանջում են սրտացավություն և հետևողականություն։ Սիրելի հայրենակիցներ, հայոց դարավոր երթը շարունակվում է պատմական նոր հանգրվանում։ Այո, սա բարդ շրջափուլ է, բայց երբ է այն պարզ եղել մեզ համար, դժվար է հիշել։ Ժամանակակից աշխարհում գրեթե չկա մի երկիր, որ չդիմակայի մարտահրավերների, տարբեր տարածաշրջանների և երկրների համար բնականաբար դրանք տարբեր են։ Մենք նույնպես հանձնում ենք մեր բաժին քննությունը։ Անկախության տարիների փորձը, որ երբեմն դառն էր, երբեմն հաճելի, ամեն դեպքում ուսանելի է։ Հենց այդ փորձն եմ մեզ հուշում, որ խնդիրների լուծումները կան և մենք դրանք գտնում ենք։ Մենք արդեն գիտենք, որտեղ փնտրել այդ լուծումները, իսկ դա արդեն գործի կեսն է։ Մեր արտաքին քաղաքական թիվ 1 մարտահրավերը շարունակում է մնալ արցախյան հիմնահարցի խաղաղ կարգավորումը։ Որքան էլ դժվար լինի, Լեռնային Ղարաբաղի խնդրի լուծման ուղղված բանակցությունների շարունակության համար մենք պետք է ճանապարհներ փնտրենք։ Եթե Մինսկի խմբի համանախագաների ջանքեր միջև հիմա չեն պսակվել մեծ հաջողություններով, դրա պատասխանատուն համանախագաները չեն, և առավել ևս ոչ էլ միջազգային այդ ձևաչափը, ինչպես հաճախ փորձում են ներկայացնել մեր հարևանները։ Մեղավորը նրանք են, ովքեր պարբերաբար ռմբահարում են խաղաղ բանակցությունների ընթացքն ու տրամաբանությունը։ Վերջին սադրանքն այդ նույն մողկալի իրադարձություններն էին, որոնք հանգեցրեցին մարդասպանի արդարացմանն ու հերոսացմանը։ Եվ մենք և միջազգային հանրությունը ավելի քան հստակ արտահայտել ենք մեր դիրքորոշումն այս կապակցությամբ։ Ընդունում եմ, որ շատ դժվար է այս պայմաններում մեր հասարակությանը տրամադրել հաշտեցման և նույնիսկ պատրաստել խաղաղության, բայց նաև գիտեմ, որ դա ճիշտ ճանապարհն է։ Պատրաստվել խաղաղության ամենևին չի նշանակում պատրաստ չլինել պատերազմի և ինքնապաշտպանության։ Ասածը նշանակում է չպղտորել մարդկանց միտքն ու հոգին հակամարտկային գաղափարներով ու այլամերժությամբ, չզոմբիացնել երիտասարդներին, ովքեր կյանք ունեն ապրելու և երկիր ունեն շենացնելու։ Հայաստանում մեծացող երեխաների բարոյական ու հոգևոր պատշաճ նկարագիրն ինձ համար չափազանց թանկարժ է։ Գաղտնագողի սպանությունը վախկոտների գործելակերպն է,
իսկ մեր ծնողներիս առաքելությունն է մեծացնել ազատ, գրագետ ու խիզախ զավակներ։ Որքան էլ խրթին լինի պահը, մենք իրավունք չունենք դավաճանելու ինքներս մեզ։ Անցած տարիները, եթե փորձենք բնորոշել մեկ բառով, հավատարմության տարիներ էին։ Հավատարմություն մեր ժողովրդի ընտրությանը, ազատությանն ու ժողովրդավարությանը, հավատարմություն մեր դաշնակիցներին և գործընկերներին, հավատարմություն մեր արժեհամակարգին ու նպատակներին, մեր գաղափարներին ու սկզբունքներին։ Դրա շնորհիվ մենք շատ բանի ենք հասել և դեռ հասնելու ենք։ Հասնելու ենք, որովհետև մենք ընտրել ենք քաղաքակիրթ ազգերի ընտանիքը և ոչ այլատյացության ճահիճը։ Հասնելու ենք, որովհետև դրա համար ունենք բավականաչափ քաղաքական կամք, անցած ճանապարհ և մեր աշխատանքով ստեղծած համապատասխան նախադրյալներ։ Սիրելի այրնակիցներ, կրկին շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության հռչակման 21-րդ տարեդարձի արդիվ։ Այսօր մեծ տոն է մեր երկրում, մեծ տոն է նաև աշխարի բոլոր հայերի համար։ Այս տոնական օրը մեր բոլորի սրտերն ու աղոթները Սիրիայի մեր հայրենակիցների հետ են, իսկ մեր պետությունն իր հնարավորությունների սահմաններում փորձում է սատար լինել փորձության մեջ հայտնված հայորդիներին։ Մենք տարեստարի և օր-օրի կայացնում ենք որակապես նոր երկիր։ Պատմության տարբեր ժամանակահատվածներում հայկական պետականություններ եղել են, և նրանցից յուրաքանչյուրը անկրկնելի էր, ունենալով զարգացման ուրույն ընթացք։ 21-ամյա Հայաստանի Հանրապետությունն էլ անկրկնելի է։ Մենք ընթանում ենք չտրորված ճանապարով, գուցե ոչ այնքան արագ, որքան ցանկանում ենք, բայց գնում ենք հաստատ քայլերով և, որ ամենակարևորն է, ճիշտ ճանապարով։ Հայաստանի Հանրապետությունն իր բոլոր քաղաքացիների և համայն հայության իղձերի մարմնավորումն է և բոլորիս երազանքների իրականացման գրավականը։ Կեցցե Հայաստանի Հանրապետությունը, փառք հայ ժողովրդին։ Շնորհակալ եմ։